Այ արա, ես ինչ լավ քնեցի։ Վայ, արա սուրա հեռախոսը չճոգա։ Բումաժիկը սուր արա։ Այ դզեց շաուրմա ղարս։ Ես կարող եմ հաշվին շոչիկնա ֆրցնում։ Վայ, ես քո ինչն եմ ասի, արա ես ինչ ես անում, արիստե ասեմ, արա։ Հայ ձեր էտա Մատարիկ Հայ է, անցած Աղքատ Սիրակի Արկածները ձեր դուրը շատ եկավ, մանավանդ երբ հայկական զբորկայով էր, ու այսօր ես շարունակում եմ նկարում եմ մյուս սերիան ձերից խնդրանքներով, հենց որ անպայման այս սերիան արժանյա, որ դուք հենց հիմա իշնեք ու լայքը դնեք, ու մինչև սերիան սկսելը հայտարարեմ եւս մեկ $200,000 խաղարկություն, մասնակցելու համար գրում եք # Մատարիկ պրոմոկոդը գրանցվելուց եւ ձեր նիկը կոմենտներում, ու նաեւ իմ # Մատարիկ պրոմոկոդը գրելով եւ հասնելով բոլշե մաշին Զադանյան կստանաք 400,000 բոնուս, պլյուս եթե կապնվեք իմ հետ, վրից 50,000 իմ կողմից։ Հուսով եմ այս սերիան նույնպես ձեր դուրը կգա, դե ինչ գնացինք։ Իա, արա, ես Սիրանուշ, չէ՞ր։ Սիրանուշ, կայնի այս Սիրանուշ, կայնի Սիրանուշ, հլը նայ որ չի կայնում։ Ես ուր եի թում, արա, ես ուր մտավ։ Սիրանուշ, դու վայ կներես, կներես մորքուր ջան։ Արա այսով էր օրս արև, ես ասի Սիրանուշը սա։ Արա չէ, ես աչքիս կարոտից մանից գժվում եմ, շուտ էթամ պրավա հանեմ, որ կարանամ ավտո վերցեմ, Սիրանուշիս էթամ տենամ։ Ուր է ախպեր, տաքսի էլ է, չեմ ջոգում, տաքսիս չկա, արա այս ի՞նչ գազելներ են դզեց, այս գազելները գծի մեջ չեն, չեմ ջոգում, հլը մեկը տեկեք տարեք ախպեր ինձի։ Հեսա տաքսի, կայնի, կայնի ախպեր, մինչև ավտո դպրոց ախպեր։ Վսյո, հելանք։ Արա մի օր ես այսպես լավ ավտո կգարնամ ինձ առնեմ։ Ա Սիրակ, Սիրակ։ Արա այսով է հետևից գոռում, ա Սիրակ, Սիրակ։ Արա էսի մեր գեղի Էրոն, չի ախպեր։ Էս եփ հասցրի նստես մաշնեն, այ ախպեր։ Փող կուզես։ Իա։ Ախպեր դու փող ունես, բատուր։ Ախպեր քո համար մի հատ լուր ունեմ։ Ծաղիկ կովը սատկելա։ Ոնց թե արա ծաղիկ կովը սատկելա։ Վայ հորը սարև, արա։ Բա ինչ անելու իմ ընտանիքը, արա ինչով ասնվելու։ Չես են շեղավ, պտի շուտ հասնեմ վերին գետաշեն։ Արա 500 դրամ տվեց ախպերս։ Աբրիս ախպեր շատ օգնիր։ Արա դե լավա էլի գյուղում բարեկամներ ունենալը։ Վերջապես արա հասանք տեղ, մնում է նորմալ պրավես տամ։ Ոհ էս ի՞նչ լավ տեղ աստե, որտե են պրավեն հանձնում ախպեր։ Հեսա պրակտիկան, հա։ 610 դրամ, լավա էլի։ Են մեր ախպոր տված փողն է, սա պրաբի վրա ծախսինք։ Արա մնումա տամ, չեթամ խփեմ պատերին։ Դես մի քիչ իմ սամարան վատ է, էլի քշում։ Լավ, հլը տենան գոնե ինչ ավտո ասթե։ Օրա դզեց, Toyota Corolla։ Լավա սպիտակ չի արա, թե չէ կմտածեի մենթի ավտոյա։ Corolla-ն ինչա։ Արա գայսիկների ավտոներից է։ Մեգալքի քո։ Արած միգալքա։ Դզեց արա։ Всё, հելան քննությունը տալու։ Արա էս ինչ էր, էս ինչ էր պետք անենք։ Վայ քո ստոպը, արժա էս ինչ, վայ, արա ոչ մեկ չտեսավ, չէ՞, ախպեր, всё, տոշնի քշում եմ, ախպեր, ինչ է ելե վավշե։ Ահա, հիմա պետք է ստե պարկովկա ալնենք, հա։ Վայ, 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 արա չի, արա այսենց, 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 արա հոփ, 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 ֆու, արա վայ հորը սարև, արա իս ինչ արի ես մաշնեն։ Արա դե Վալո ջան, մի քիչ կամաց քշի էլի ախպեր, էսի հոգո սամարան չի։ Սյո լավ զգուշ եմ, հելանք։ Ահա էսի ստե, արա մի պտի հետ էդ հանք սաղ ծխել եմ արա դեմից հետևից։ Էլի մի հատ պարկովկա ենք անում, օպաս, ահա, ոնց որ լավ էր։ Հելանք այսենց, ահա, ոնց որ թե պրծանք հա ստեից, հիմա հելնում ենք քաղաք, արա ամենաապասնինը։ Բացեք, հլը բացեք, տենանք ինչ ենք անում ես Քեմրիով։ Վսյո, գնացինք։ Այս ցնա ինչ գանյատներ եմ անում։ Վերջապես հասանք տեղ, կարևորը Պրավեստան։ Ֆու, տենանք։ Ջան, արա տվեցին պրավեն։ Всё, уже права ել ունեմ, մնում է ավտո ճարենք, բայց ինչ չի թվում 19000 դրամով կարամ ավտո առնեմ։ Յա, էս ի՞նչ լավ սկուտերներ կան ստե, $61-ով։ Արա չեմ կարում վերցեմ։ Արա ջան, շարում իմ ավտոն եկավ։ Այհը մի կարամ ինձի շարումա թույլ տամ։ Արա էս ի՞նչ է թանկա 1000 դրամով։ Այ դզեց, արա վերջապես շուտվանից էս համը չի զգացե։ Լավ, հիմա ինձ ավտոյա պետք։ Կայնի տենանք ստե որդուս կարանք ավտո ճարենք։ Օրը էս ի՞նչ լավ մոտոյա։ Որը բայց վրան գներա, որ դրա ծա պետք չի մեզ սզբան։
Արայսի շլավ մաշնեք են, մի օր ես սրանից կունենամ հաստատ, գազելն է գնաց առաջ հասցրի նստեմ։ Իյա, ես ինչ տեղը, արա հես ավտոսալուն այսի, դոզեցել է տենանք ինչ արժի մաշնեքը վապշե։ Վայ, քու արա ավտոյի համար պտի տուն ունենամ, քու արա ոչ է փող ունեմ էթամ հոթել, չէ ինձ հաստատ լիքը փողա պետք, պետքա փող աշխատել Սիրակ սեն շիլնի։ Օպ, ասես է տաքսին, արի աղբեր ջան, արի հլը տարտենամ որդ ենք աշխատում փող էսօր։ Արա, բայց են էրոն մի հատ լավ տեղ ասեց աշխատելու, ասես գնա ֆերմա աշխատի, հլը ես տղուն ասենք թո տանի ֆերմա, տենանք լավ տեղա թե չէ։ Ահա, հասանք տեղ, սեսիա, ոնց որ շորերը փոխելու տեղը, արա այսիշ բզու շորեր տվին ինձի, կարող ես գազելները պտի քշենք, ստե ինչ-որ տարածքներ կա, 10,000 դրամ մի ժամի համար, հետարքիր այս սրանից ինչքան փող կարանք աշխատենք մենք։ Իսկ եթե բաժանորդագրվեք ալիքին ու սեղմեք զանգակը, հաստատ կտեսնեք, թե ինչա տեղի ունենում մյուս սերիայում։ Դե ինչ, 460 կոմենտ հավաքվելա, տեսնենք, թե 200,000 դոլարը ովա շահում, ես թազը սերիայի տակ ոնց տնում եմ շատ եք կոմենտներ գրել, ուշադրություն շահողա ճանաչվում, ստեղ չկա գրվացնիկ, Շահինյան Շահեն, հաղթեմ, մեկ է հեռախոսից բորկա, այս հեռախոսից բորկայի մասին ես մտածում եմ, ժողջ ջան, կարող է եւ սարքեմ, շատ մի տեսակ անհասկանալի է ինձ պահը, թե ոնց է պետք էտի անել, բայց որ այսքան խնդրում եք, կմտածեմ, այսիս հենց էլի կադրիս դուս, իսկ հիմա բոլորին շնորհակալություն, որ նայեցիք վիդյոն մինչև այս պահը, եթե ձեր դուր եկավ դրեք լայքերը, բոլորին հաջողություն։